վիրուսի համավարակը ինչ է կարծում, ինչքան ժամանակ դեռ կշարունակվի։ Ինձ թվում է մի տարի։ Դա մարդիկ որոշեն։ Գիտեմ, մարդիկ իրանք ձերս պահեն, ամեն ինչ նորմալ պահեն։ Այդ շփումը բանալիցություն են անում, որ այս աշխատեն, աշխատ։ Չէ, դա ճիշտ չի։ Մարդ ամեն մեկը պետք է իրան մի քիչ պահի, որովհետև սա ժամանակավոր բան է։ Պարզ չի։ Եթե նա 27 աշյան դիմանում է օդում 7-ից 8 ժամ, նրա հետ ոնց ասած սպորելները դժվար է։ Ոնց իմանամ, այդ ինձ հարցեր եք տալի։ Աշնան կողմը կավար։ Ինձ թվում է դեռ շատ երկար։ Ինչ իմանամ, տեղյակ չեմ։ Ինչ եմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Ես բժիշկ չեմ։ Նայելով աշխարհի ստատիստիկային դեռ մի տարի մեջ նայելի չգիտեմ։ Ինչ իմանամ։ Կոնկրետ չեմ կարող ասել, բայց տարվա վերջ հաստատ կլինի, միչե։ Ես չեմ կարող ասեմ, դա ունենք ղեկավարներ, որոնք զբաղվում են։ Ես չեմ կարող դա ասեմ։ Ինչքան պետքա, պետք է մենց էլ մնանք։ Էրեկ Ավինյանը ներկայացրեց, որ սեպտեմբերին 140 հոգի է հիվանդանալու, ոնց որ գուշակ լինի, էլի։ Եթե ճիշտ պահպանեն օրենքի կանոնները, ինձ թվում է շատ շուտ։ Ինչ իմանամ։ Ինձ թվում է երկար։ Ինձ թվում է այս տարի հաստատ։ Դեռ երկար։ Ինչքան մեր մասին շատ մտածենք, այնքան ավելի շուտ կարող է հաղթահարենք այս ամենը։ Ես կարծում եմ, որ օգոստոսից հետո մի քիչ կպայանանա, էլի, միջև տարվա վերջ։ Ես տենց եմ մտածում, տա աստված։ Դոմուս խանութ ծրահների ցանցում ձեռք բերեք լամինատե հատակների ամբողջ տեսականին 77% զեղչով յուրաքանչյուր երրորդ քառակուսի մետրի համար։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։